Մեր ծրագրերի այս շարքը պատրաստված է Fertility Center Երևանի մարդու պտխաբերության կենտրոնի կողմից։ Այստեղ կնոջ և տղամարդու անպտխության ախտորոշումն ու բուժումը կատարվում են համաձայն միջազգային բարձրակարգ ստանդարտների։ Ի շնորհիվ բնական և արհեստական օժանդակ բուժական մեթոդների, այստեղ հաղթահարվում են այնպիսի հիվանդություններ, ինչպիսին են էնդոմետրիոզը, ձվարանների կիստաներն ու պոլիկիստոզը, ձվազատման խախտումները, տղամարդու սերմնաբջիջների ցածր տոկոսն ու շարժունակությունը, անհայտ պատճառների անպտխությունը։ Կենտրոնում գործում է միակը Հայաստանում Նիրվանա յոգաթերապիայի սրահը, որտեղ անպտխության դեմ պայքարը տարվում է հատուկ մշակված յոգայի վարժությունների միջով։ Պատահական չէ, որ 2012 թվականին այս կենտրոնը համազգային վստահության խորհրդի կողմից պարգևատրվել է տարվա լավագույն վերարտադրողական կենտրոն մրցանակով։ Ողջույն, ես Արմինե Թումանյանն եմ։ Մենք խոսում ենք կնոջ վերարտադրողական առողջության մասին։ Նախորդ ծրագրերում մենք պատմեցինք բեղմնավորման, հղության առաջի երամսյակի մասին և սկսեցինք խոսել յոգայի ֆիզիկական վարժությունների մասին։ Ապա ես կուզեմ ձեզ պատմել, թե ինչպես են պրենատալ յոգայի շնչառական վարժությունները պրանոյաման ազդում ապագամոր և բալիկի օրգանիզմի վրա։ Շնչառական վարժությունները թթվածնով են հագեցնում մոր և փոքրիկի օրգանիզմը, նպաստում են նյարդային համակարգի թուլացմանը և օրգանիզմում էներգիայի ներդաշնակեցմանը, իջեցնում են արգանդի տոնուսը։ Ուզում եմ նշել, որ ժամանակակից կանանց մեծ մասը մշտապես ֆիզիկական ու հուզական լարվածության վիճակում են գտնվում, շատ են աշխատում, ինչը ոչ ճիշտ սննդի և հանգստի բացակայության հետ շատ անբարենպաստ է անդրադառնում ապագա մոր և երեխայի առողջության վրա։ Յոգան ֆիզիկական ծանրաբեռնվածություն չէ հղի կնոջ համար, շատ կարևոր է, որ այդ մասին հիշեն նաև բժիշկները, որոնք արգանդի տոնուսի բարձրացման դեպքում արգելում են հղի կանանց յոգայով պարապելը։ Կատարվում են վարժություններ, որոնք թուլացնում են ամբողջ օրգանիզմի, հատկապես բորովայնի և արգանդի մկանների տոնուսը։ Իսկ ինչպես է մեդիտացիան ազդում հղի կնոջ օրգանիզմի վրա։ Հղի վիճակը, հատկապես նրա նյարդային վիճակը, բացասաբար է անդրադառնում պտղի վրա։ Ուստի լիցքաթափվելու կարողությունը, ռելաքսացիան, մեդիտացիայի ժամանակ ոչ միայն նպաստում է հղիության նորմալ ընթացքին, այլև համարվում է լավ նախապայման ծննդաբերության համար, քանի որ կծկանքների ժամանակ մկանները գտնվում են չափից դուրս լարվածության մեջ, և ռելաքսացիան ի վիճակի է թեթևացնել ծննդաբերության ցավերը։ Իսկ դու գիտեք, թե ինչպես են ընթանում յոգայի պարապմունքները հղիների հետ։ Ապա անցնենք Նիրվանա յոգաթերապիայի սրահ և դիտենք միասին։ Յուրաքանչյուր պարապմունք ուղեկցվում է հանգստացնող և թուլացնող երաշտությամբ։ Ստեղծվում է հարմարավետ, հանգիստ միջավայր, վառվում են մոմերը։ Պարապմունքների սկիզբը տրամադրվում է մարմնի թուլացմանը և նոր իրավիճակի գիտակցմանը։ Կինը բացառիկ հնարավորություն ունի հանգստանալու իրեն մտահոգող խնդիրներից, սովորելու ճիշտ թուլանալ, ինչը օգնում է նրան կանխելու կամ նվազեցնելու արգանդի տոնուսը։ Յոգայի վարժությունների մեծ մասը ուղված են ողնաշարի և մեջքի մկանների ամրացմանը։ Դրանք վերացնում են գոտկատեղի ցավերը, սրտխառնոցը, օգնում օստեոխոնդրոզի դեպքում։ Պրանոյաման շնչառական մարմնամարզությունը ոչ միայն հանգստացնում է նյարդային համակարգը և վերացնում շնչարգելությունը, այլև արժեքավոր փորձություն է յուրաքանչյուր կնոջ համար և օգտակար է ծննդաբերության ժամանակ, երբ կարևոր է ճիշտ շնչելը և հանգստանալը ցավը բռնելու միջանկյալ ժամանակահատվածներում։ Հղիների համար յոգան կօգնի ձեզ հասնել ներքին ներդաշնակությանը և ճիշտ հիմք կդնի ձեր փոքրիկի առողջությանը։ Նա կսովորեցնի ձեզ կառավարել սեփական հույզերը, լինել ինքնավստահ, խաղաղ և երջանիկ ամբողջ հղիության ընթացքում։ Այսօր այսքանը, կհանդիպենք մեկ շաբաթից, մնացեք առողջ։ Մեր ծրագրերի այս շարքը պատրաստված է Fertility Center Երևանի մարդու պտխաբերության կենտրոնի կողմից։
Այստեղ կնոջ եւ տղամարդու ամբողջության ախտորոշումն ու բուժումը կատարվում են համաձայն միջազգային բարձրակարգ ստանդարտների։ Ի շնորհիվ բնական եւ արհեստական օժանդակ բուժական մեթոդների, այստեղ հաղթահարվում են այնպիսի հիվանդություններ, ինչպիսին են էնդոմետրիոզը, ձվարանների կիստաներն ու պոլիկիստոզը, ձվազատման խախտումները, տղամարդու սերմնաբջիջների ցածր տոկոսն ու շարժունակությունը, անհայտ պատճառների անպտղությունը։ Կենտրոնում գործում է միակը Հայաստանում Նիրվանա յոգաթերապիայի սրահը, որտեղ անպտղության դեմ պայքարը տարվում է հատուկ մշակված յոգայի վարժությունների միջով։ Պատահական չէ, որ 2012 թվականին այս կենտրոնը համազգային վստահության խորհրդի կողմից պարգևատրվել է տարվա լավագույն վերարտադրողական կենտրոն մրցանակով։